ես ուզում էի ձեր դիրքորոշումը իմանալ վերջերս ավագանու նիստին տեղ ունեցած այդ ծեծկռտուքի հետ կապված քրեական վարույթ կա, կան մարմնական վնաս ստացածներ, ինչու եմ հենց ձեր տեսակետը, որովհետև ընդդիմադիրները, հա, այդ կողմը օրինակ պնդում են, որ սա հերթական միջադեպը չէ, այլ վերևից եկած, հենց նախապես մինչև նիստը կազմակերպված միջադեպ էր, և սրանով իշխանության ներկայացուցիչները ուզում են ցույց տալ, այ եկեք տեսեք ձեզ հետ խորհրդարանում ինչ է լինելու, ասում են սա, որ սրանով մեզ դաս են տալիս, ու արդյոք դուք ընդունում եք այս խոսելաոճ, օրինակ ասում են, դուք բոքսի տանձիկ եք դառնալու, եկեք խորհրդարան, տեսեք ձեզ հետ ինչ է լինելու, այս խոսույթը նորմալ համարում եք։ Գիտեք, ընդհանրապես ես կարծում եմ, որ վաղուց ժամանակը հասունացել է, որ մենք ընդհանրապես մեր քաղաքական խոսույթներին անդրադառնանք, որովհետև էդ էլ է նույն բանը, հասկանում եք, չի կարա այդպես լինի։ Հիմա գիտեք ինչ, ով է ձեր մեջ ամենահանդուրժողը, ամենահանդարտը, բայց հասկանում եք, եթե սենց անընդհատ, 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 անընդհատ այդ խոսույթը ցանկացածի դեմ օգտագործեն, մեկը մի օր այդ պայթյունը տեղի է ունենալու, եւ իհարկե ինձ համար շատ ցավալի է եւ ընդունելի չի, որ այդպիսի բաներ են տեղի ունենում, բայց մյուս կողմից չի կարա դա միակողմանի լինի։ Այսինքն, եթե ընդդիմությունը ուզում է իշխանությանը, կներեք, բոքսի տանձիկ սարքի, այսինքն ինչ, իշխանությունն ասել է, լավ, դե որ ընդդիմությունը տենց է ուզում, ուրեմն մենք այդ դիրքում կդիրքավորվենք, չէ, չի լինի։ Ես առաջարկում եմ, որ հրաժարվենք այդ բաներից, ընդհանուր առմամբ հրաժարվենք եւ հասկանանք, որ չի կարելի այդպես շարունակել։ Ես վաղուց անցած տարի առաջարկ եմ արել, ընդհանրապես Հայաստանում հանրային քաղաքական դաշտին անցած, թե նույնիսկ հա չէ, անցած դերին, անցյալ տարի, որը ըստ էության անարձագանք է մնացել, այդ առաջարկը բաց է եւ որ ով որ այդ առաջարկի մեջ կգործի, բնականաբար մեր վերաբերմունքն էլ կլինի համարժեք։ Ով որ դաշտում կգործի, բա հիմա մարդիկ են գալու խորհրդարան, որոնք, ասենք, այնտեղ գտնվող մարդկանց հասցեին ինչ ասես ասել են։ Բա այսինքն դա տենց ուղղակի չէ, կներեք, շատ լավ, հանրության քվեով են գալիս, մեծամասնությունն էլ է հանրության քվեով գալիս, եւ մարդիկ իրանց հետ կապված, էլ եմ ասում, ցանկացածը, երբ որ անընդհատ 1, 2, 3, 4, 5, 10, 15, 20, բայց մի X պահի մարդկանց նյարդերը չեն դիմանում պարզապես, չէ։ Ու բոլորն են տենց, այնց չի, որ ինչ որ առանձնահատուկ խումբ կա, բոլորդ էլ տենց եք, բոլորս էլ տենց ենք։ Ասենք մարդ ենք, լավ, ի վերջո, ամեն ինչից անդին։ Լավ, ասենք, ենթադրենք, վարչապետի դեպքում դա 1, 2, 3, 10, 30, 40 է, մյուսի դեպքում 20 է, մյուսի դեպքում 10 է, մյուսի դեպքում 100 է, մյուսի դեպքում 1000, բայց ինչ որ մի հատ գիծ կա, չէ։